առաջի հերթին նրանք ուզում են պարտության բեռը իրենց ուսերից հանել, որ մենք մեղավոր չենք, ղարաբաղցիք են մեղավոր, չեն կռվել, գեներալները փախել են, ես չգիտեմ, դասալիքներ կան եւ այլ եւ այլ, Նիկոլ Փաշինյանը մեղավոր չի, դա մեկ։ Երկրորդը, ինձ թվում է նրանք Ադրբեջանի հետ ունեն պայմանավորվածություն, այդ մարդկանց չթողել կոնսոլիդացվեն եւ այդ մարդկանց ցրել աշխարհով մեկ, այն ինչ որ տեղի ունեցավ 15 թվականին։ Հայերին ամբողջ աշխարհով մեկ ցրեցին, սարքեցին գավառներ Եվրոպայում, Մերձավոր Արևելքում, Ամերիկայում, հա, որ տուն վերադարձող էլ չլինի, որովհետև երբ որ 15 թվականի ցեղասպանությունից հետո գնում էին Թուրքիայի հետ բանակցություններ Անտանտայի շրջանակներում, օրակարգում կար նաև հարց բռնատեղափոխված հայերին տուն վերադարձնելու հարցը։ Թուրքիան այդ հարցը մերժեց, կտրեց։ Եվ այդ մարդկանց, այսպես ասած, այդ մարդիկ սփռվեցին ամբողջ աշխարհով։ Ինձ թվում է, այստեղ նույն սցենարն է, այսինքն նա Ադրբեջանի հետ ունի պայմանավորվածություն թույլ չտալ այդ մարդկանց վերադառնալ հետ Արցախ, ցանկացած կարգավիճակով, Ադրբեջանի քաղաքացիություն ստանալով կամ ես չգիտեմ, ցանկացած, մենք հիմա դա չենք քննարկում, այլ առհասարակ անել այնպես, որ չպահպանվի զանգված, որը կուզենա եւ կունենա հնարավորություն որպես զանգված վերադառնա Արցախ։